Սիսակ Գաբրիելյան։ Շնորհակալ եմ, պարոն նախարար, դուք ասացիք, որ ըստ էության հետադարձ ուժ չի ունենում այստեղ եւ նրանք, ովքեր զորակոչվել են միջև այս օրենքի ընդունումը, կշարունակեն 2 տարի այդ ծառայությունը։ Ես ուզում եի հարցնելից հնարավոր է իրանց մասով մի քիչ այդ արձակուրդները, որ տրվում է, այստեղ որևէ խրախուսական նորմ դնենք։ Սա առաջին հարցը եւ երկրորդ 18-ամյա ծառայության դեպքում փաստացի քանի օր, եթե օրինակ կանոնադրական բաներով ծառայելա, ոչ մի խնդիր չունի, որքան օրա ինքը կարողանում նաև արձակուրդ գալ։ Շնորհակալ եմ, պարոն Գաբրիելյան, ես առիթ եմ ունեցել սրա մասին խոսելու, նաև վերջերս քաղաքացիների հարցադրումների շրջանակներում կառավարությունում հարց ու պատասխան եմ ունեցել, ուրեմն հետևյալն է, մենք համատեղ ընդունել ենք մի օրենքի նախագիծ, որը թույլ է տալիս ժամկետային զինծառայողների համար արձակուրդը դարձնել 21 օր թիկունքային զորամասերում ծառայող զինծառայողների համար եւ 30 օր սահմանային ծառայություն իրականացնող զինծառայողների համար։ Այսինքն ըստ էության մենք այդ փոփոխությունը, այդ բարելավումը արդեն իսկ իրականացրել ենք։ Եվ սա տարածվում է նաեւ երկրորդ հարցի վրա։ Արձագանք։ Շնորհակալ եմ շատ, պարոն նախարար, այսինքն տարի ու կեսվա ծառայության դեպքում դեռ 1 ամիս էլ, եթե սահմանային ծառայում, ինքը ըստ էության այդ ժամկետում ունի արձակուրդ։ Այո, իհարկե 18-ամսյա ժամկետը ուժի մեջ մտնելուց հետո այստեղ փոփոխությունների կարիք կունենանք, որպեսզի հստակեցվի, նախորդ որոշումը ընդունված էր 2 տարվա ծառայության համար, այսինքն յուրաքանչյուր 6 ամիս ծառայության ընթացքում զինծառայողը կարող էր 7 եւ կամ 10 օր ունենալ արձակուրդ։ Դավիթ Դանիելյան։ Շնորհակալություն, պարոն նախարար, շատ կարևոր օրենքի նախագիծ եք բերել, որի համար շնորհակալություն եմ հայտնում։ Իմ գործընկերը պարոն Գաբրիելյանը հնչեցրեց հարցի առաջին մասը։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այս պահի դրությամբ ծառայության մեջ գտնվող զինծառայողների մասով որևէ փոփոխություն չի լինի, այսինքն իրենց 2 տարին են ծառայելու, որևէ արտոնյալ, այդ թվում արձակուրդների մասով չի լինելու որևէ, թե նոր նախագիծ ունեք, որով նաև ավելյալ արձակուրդ են ստանալու։ Իմ մտահոգությունը այդ արդարության մասն է, որ այսօրվա զինծառայողները ես էլ եմ ինքս բանակում ծառայել, չնեղվեն, որ նոր եկողները փաստացի իրենք 6 ամիսա ծառայում են, բայց նոր եկողները իրաց հետ հավասար զորացրվելու են, եւ ինչքանով է այս նախագծին օժանդակել նաև պաշտպան հայրենաց նախագիծը, որը որ շատ կարևոր եմ համարում բանակի բարեփոխումների տրամաբանության մեջ։ Շնորհակալություն։ Պարոն Դանիելյան, նախ համաձայն չեմ այն մտքի հետ, որ որևէ անարդար բան կա, անարդարություն այստեղ չկա, քանի որ օրենքը ուժի մեջ կմտնի եւ անմիջապես զորակոչի վրա այն կտարածվի։ Այն գուցե որոշակի անարդարություն իր մեջ պարունակեր, եթե մենք օրենքը ընդունեինք հունիսի 1-ին, քանի որ օրենքի մասին խոսակցությունը ավելի վաղ էր եւ օրենքը տարածվեր հունիսի 1-ից հետո կամ հուլիսի 1-ից հետո ծառայության անցնող քաղաքացիների վրա, տվյալ պարագայում ձմեռային զորակոչը գուցե այստեղ անարդարություն տեսներ։ Բայց մենք խոսում ենք մի բանի մասին, որը նոր է տեղի ունենալու եւ նախկինում ծառայության մեջ գտնողների վրա այն տարածելը արդեն անարդար կլինի։ Եվ այստեղ խոսել նրա մասին, որ նոր խրախուսական ինչ-որ բաներ են պետք, երբ արդեն իսկ ես խոսեցի արձակուրդների մասին, կարծում եմ սա շատ արդար է եւ մեր գործընկերները եւ մեր սիրելի զինվորներն ու նրանց ծնողները, ովքեր հիմա գտնվում են ծառայության մեջ, ում զավակները գտնվում են ծառայության մեջ, պիտի ըմբռնումով մոտենան, որովհետեւ սա վերաբերում է ապագայում ծառայողներին, այդ թվում նաեւ իրենց զավակներին, իրենց եղբայրներին, իրենց հարազատներին ու ընդհանրապես առհասարակ Հայաստանի քաղաքացիներին։ Արձագանք։ Պաշտպան հայրենացը, այո, էական ազդեցություն է գործել եւ մեր հաշվարկների հիմքում հենց պայմանագրային զինծառայության անցնող ժամկետային զինծառայողների թվաքանակը ու նրանց մեծ ցանկությունն է, բայց ես Պապիկյան, խնդրում եմ ավարտեք, արձագանքից հետո կշարունակեք, արձագանք։ Շնորհակալություն, կխնդրեմ շարունակեք պաշտպան հայրենացի մասով, պարոն Պապիկյան, եւ կուզենայի նշեք նաեւ զինվորական ծառայության անցնելու գրավչությունը որքանով է բարձրացել վերջի տարիների ընթացքում, որովհետեւ ինքս նկատում եմ, որ որոշակի գրավչությունը բարձրացել է բազմաթիվ ծրագրերի շնորհիվ, կուզենայի նաեւ ձեր գնահատականը լսել այդ մասով, շնորհակալություն։
Ես կարծում եմ բավականին ավելացել է ու այստեղ մեծամասամբ մենք շեշտը դնում ենք իհարկե պաշտպան հայրենիաց ծրագրի վրա, որովհետև այն ավելի հեռանկարային է եւ նաեւ քանի որ նպատակ է ունեցել հենց այս օրենքի նախագիծ այսօր շրջանառող կյանքի կոչելու համար նախադրյալներ ստեղծել, մենք դրա համար ենք акցենտը դնում պաշտպան հայրենիացի վրա, բայց սովորական քաղաքացիներ նախկինում ծառայած եւ այժմ քաղաքացիական տարբեր դերերում գտնվող բազմաթիվ քաղաքացիներ այսօր որոշում են ընդունում անցնել զինվորական ծառայության։ Ես առիթ եմ ունեցել նաեւ խոսել որոշակի թվերի մասին, խոսքը շուրջ 25 թվականին շուրջ 1000 քաղաքացու նմանատիպ 1000 քաղաքացու մասին է։ Շնորհակալ եմ։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն։ Պապիկյան, երկար սպասված բարեփոխումներ, որի համար շնորհակալություն եմ հայտնում, իմ հարցը հետևյալն է. 2 տարին 1.5 տարու փոխելու ընթացքի մեջ մենք ուսուցման, որակյալ ծառայության խնդիրներ կարող ենք ունենալ, թե մենք նախապատրաստվել ենք, որ այսինքն 1/4-ով կրճատելով ծառայության ընթացքը, բնականաբար կրթական փոփոխություններ նույնպես, ուսուցման փոփոխություններ նույնպես պետք է իրականացվի, ենթադրում եմ, եւ նաեւ խնդրեի տարածաշրջանային երկրների հետ, եթե ունեք համեմատություն, հասկանանք, այս 1.5 տարին ավելա պակասա քիչ, այսինքն կոնցեպտուալ իմաստով, մեր ռազմավարության իմաստով, մենք այս փոփոխություն բարեփոխում անելով մեր տարածաշրջանային երկրների հետ համեմատության մեջ մենք ճիշտ դիրքավորում ունենք, թե ոչ, ձեր կարծիքը խնդրում եմ փոխանցել։ Դե գիտեք, ես կարծում եմ մենք պիտի ելնենք մեր իրողություններից։ Տարածաշրջանային երկրներում տարբեր կերպ են հարցին վերաբերում, մասնավորապես նրանք ավելի վաղ են շեշտադրումը կատարել պրոֆեսիոնալ բանակի վրա, եթե խոսենք Թուրքիայի մասին, խոսենք Վրաստանի մասին, նաև Ադրբեջանը 1.5 տարվան անցում է կատարել դեռևս 2000-ականներին։ Այսինքն, բայց հիմա համեմատվել որևէ մեկի հետ, կարծում եմ տեղին չէ, մենք պիտի ավելի շատ ելնենք նրանից, ինչ մարդկային ռեսուրսների, ինչ հնարավորությունների ենք տիրապետում, որովհետեւ կարողանանք մեր առջև դրած խնդիրները լուծել։ Եվ այո, պրոֆեսիոնալիզմի վրա շեշտադրում կատարելը ամենակարևոր գործոնն է, որը ընկած է այս նախագծի հիմքում։ Արձագանք։ Շնորհակալություն, իհարկե, մենք յուրաքանչյուր պետություն ինքն է իր խնդիրը դնում եւ դրա համապատասխան է նաեւ ձևավորում եւ բանակը եւ տնտեսությունը։ Դրա հետ միասին նաեւ մենք որոշակի տնային աշխատանք պիտի կատարած լինենք եւ նաեւ սպասվելիք ընթացքի մեջ անընդհատ կատարելագործելու խնդիր դնենք։ Այս իմաստով մեր մոտեցումը ռազմավարությունը, ասենք զուտ հայկականությունը իր ունի, բայց որոշակի համեմատություններ մենք ուզենք չուզենք աշխարհի քարտեզի վրա ենք եւ պետք է հասկանանք։ Ասենք մենք չէ աշխարհում ընդունված մոդելներ կան, ասենք նատոյական բանակի մոդել, խորհրդային միության մոդել եւ այլն։ Մենք գտնել ենք այն ուրույնը ռազմավարական այն խնդիրները լուծելու, որը զուտ մեր պետականության հետ եւ մեր պետության շարունակականության հետ կապված մենք կոնցեպտուալ լուծումներ ենք այլևս գտել։ Կարող ենք այդ մասին հայտարարել։ Այո, գտել ենք։ Խոսքը վերաբերում է նրան, որ ժամկետային զինծառայությունը, որը կարծում եմ մեզ մոտ պիտի մշտապես պահպանվի, բայց պիտի հանդիսանա աղբյուր պրոֆեսիոնալ բանակի սնուցման համար։ Դրա վառ օրինակը, նորից եմ կրկնում, պաշտպան հայրենիաց ծրագիրն է։ Մենք պիտի ամեն ինչ անենք, որ պայմանագրային ծառայությունը դառնա առավել գրավիչ եւ ժամկետային զինծառայողների զգալի հատվածը, ես լիահույս եմ, որ ինչ-որ փուլում դա կդառնա զինծառայողների կեսը, որոշում կընդունեն դառնալ զինվորական սկզբից գոնե 5 տարով, հետագայում իհարկե կյանքը ցույց կտա։ Ինչ վերաբերում է պատրաստությանը, ոչ մի կերպ չի տուժում պատրաստությունը, ամեն ինչ իր բնականon հունով կշարունակվի։ Արձագանք։ Հա, ներողություն։ Լիլիթ Ստեփանյան։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, նախ շնորհակալ եմ այս նախագիծը ազգային ժողովում ներկայացնելու համար։ Ենթադրում եմ, որ այս նախագիծը պետք է դիտարկել այս փոփոխությունների
փոփոխությունը նախ մեր քաղաքական հանձնառությունների շրջանակներում եւ երկրորդ արդեն պրոֆեսիոնալ բանակի կազմավորման տրամաբանության մեջ։ Հիմնականում այս նախագծի շուրջ քննադատությունները երբ հնչում են ընդդիմության կողմից, հետեւյալն է, որ մարդկային ռեսուրսի առումով թերևս կրճատելով ժամանակը մենք կունենանք խնդիր սահմանին կանգնելու տեսանկյունից, բայց մենք գիտենք զուգահեռաբար, որ նաեւ 2 տարում եւ բանակում նախկինում չիրականացված ռեֆորմների առումով բավականին մեծ է նաեւ արտագաղթի տեմպերը։ Հասկանալի է, որ շատ կոնկրետ թվեր չեք կարող հնչեցնել, բայց ունեք որոշակի վիճակագրություն կամ արձագանքներից կարող եք որոշակի հետևություններ անել։ Այս նախագիծը որքանով դրական ազդեցություն կունենա ներգաղթի վրա եւ պաշտպան Հայրենիացից խոսեցիք, բանակի գրավչությունը մեծացնելու տեսանկյունից էլ ինչ ծրագրեր եք քննարկում։ Իհարկե բարդ է կանխատեսումներ անել կամ գնահատել, թե արտագաղթի վրա իրական ինչ ազդեցություն կունենա, բայց փաստ է, որ այն մեծ հոգեբանական ազդեցություն կունենա եւ պատանիների վրա եւ նրանց ծնողների վրա եւ կարծում եմ նաեւ մարդկանց ներկա իրողությունները ավելի շոշափելի եւ զգալի կդարձնի, զգացական կդարձնի, այսպես ասած։ Արձագանք։ Շնորհակալ եմ պարոն Պապիկյան, այնուամենայնիվ նախագծի շուրջ դրական ֆոնը շատ ավելի մեծ է, քան որոշ դեպքերում ուղղակի քննադատություններ առանց լուրջ հիմնավորման եւ երկու առաջարկ ունեմ, պարոն Պապիկյան, նաեւ վարչապետը օրեր առաջ ազգային ժողովում ասաց, որ պատրաստ է քաղաքացիների խմբեր ընդունել, ովքեր կարող են գնալ եւ տեսնել, թե մենք սահմանային գոտում ինչ մեծ աշխատանքներ ենք իրականացրել։ Մենք ազգային ժողովում սովորողների խմբեր ենք ընդունում, չեք կարծում արդյոք, որ հատկապես կարևոր է 12-րդ դասանում սովորողներին կամ առաջի երկրորդ կուրսում սովորողներին նույնպես ընդգրկել այս խմբերում, որպեսզի տեսնեն բարեփոխումները եւ մի հետաքրքիր միտում կա, պարոն Պապիկյան, ես արդեն 3-րդ ծնողից նամակ եմ ստանում, որոնց երեխաները մասնագիտական բժշկական փորձաքննությունից հետո անցել են պարտադիր զինվորական ծառայության որոշակի սահմանափակումներով եւ հիմա ծնողները դիմում են, որպեսզի եւս մեկ անգամ իրենց երեխաները անցնեն բժշկական բուժզնում, որպեսզի սահմանափակումը դուրս գա եւ իրենք ամբողջ թափով, այսպես ասած, ծառայեն, ինչ է կարծում սա ինչից կլինի։ Պատճառները տարբեր են։ Նախ, որ մեզանում ցավոք սրտի կա այսպիսի միտում, որ տարիներ շարունակ, երբ սկսում է պատանիների առողջական փորձաքննությունների փուլը, տարբեր տարիների ծնողները քայլեր են ձեռնարկել անգամ փոքր խնդիրները ավելի մեծ փաստաթղթերում արտացոլելու համար, ինչը հնարավորություն կտար իրենց զավակներին հեշտացված կարգով ծառայություն անցնելու, ոմանց գուցե հետագայում չծառայելու։ Բայց քանի որ Պաշտպան Հայրենիաց ծրագիրը ենթադրում է, որ զինվորական ծառայության պայմանագրային կարող են անցնել քաղաքացիներ, ովքեր ֆիզիկապես առողջ են, նրանք բախվում են այս խնդրին բնականաբար եւ հիշում են, որ իրենց հիվանդությունը այնքան էլ բարդ չէր եւ գուցե բուժելի է կամ արդեն բուժվել է։ Սա ցավալի իրողություն է, բայց քանի որ դրական հետևանքներ է թողնում, կարծում եմ սրան պետք է ժպիտով վերաբերել, բայց նաեւ կոչով, որ ծնողները եւ նաեւ բժշկական հանրությունը նման հարցերում լինի ավելի հետևողական, իսկ ծնողները զերծ մնան նման քայլերից։ Հայկ Սարգսյան։ Շնորհակալ եմ պարոն նախարար, ուղիղ 1 ամիս առաջ ձեզ գրություն եմ ուղարկել առաջարկներով, կցանկանամ դրա մի մասը այժմ քննարկենք։ Ուրեմն ի պատասխան իմ հարցումներից մեկին դուք պատասխանել եք, որ բանակում ծխում է ժամկետային զինծառայողների 67%-ը, որի զգալի մասը սկսել է ծխել բանակ զորակոչվելուց հետո, ենթասպայական անձնակազմի 69%-ը եւ սպայական անձնակազմի 87%-ը։ Թվերը շատ մտահոգիչ են եւ ուսումնասիրելով միջազգային փորձը տեսնում ենք, որ մի շարք երկրներում բանակում ծխելը արգելված է կամ սահմանափակված է եւ նաեւ բազմաթիվ երկրներում ծխելու տարիքը, այսինքն ծխախոտի վաճառքի տարիքը 20 տարեկանից ավելի բարձրն է։ Օրինակ Ճապոնիայում, Թայլանդում, Լատվիայում, Սինգապուրում, ԱՄՆ-ում, Ինդոնեզիայում, Հնդկաստանում եւ այս մասով մի շարք առաջարկներ եմ հնչեցրել, մասնավորապես ծառայության ժամկետի կրճատման մասով գործընկերները արդեն նշեցին, ունենք օրինակ նույն դասարանում սովորած տղաներ, ովքեր մեկը գնացել է ծառայության ամռանը, իսկ մյուսը պետք է գնա հունվարին, ավարտում եմ,
ամռանը ծառայության գնացող զինծառայողը փաստացի ավելի երկար է ավելի ուշ է զորացրվելու, քան հունվարին զորակոչվողը։ Ինչ է կարծում, կարող ենք այսպիսի խրախուսող նորմ դնենք, որ այն զինծառայողները, ովքեր որ չեն ծխի, որպեսզի սրանով խրախուսենք չծխելը եւ նվազեցնենք այս հայտարարակ մեծ թիվը, նրանց հնարավորություն տանք ինչ որ ժամանակով ավելի շուտ զորացնել կամ ազատ արձակումներ տանք լրացուցիչ։ Ազատ արձակումների մասով գուցե քննարկելի է, խրախուսական նորմերը գուցե կիրառելի են, բայց ծառայության որևէ ժամկետ կրճատելը այս փուլում քննարկելի չէ, պարոն Սարգսյան։ Ինչ վերաբերում է ծխելուն եւ ծխելու հանրության շրջանում ծխախոտի տարածվածության շուրջ մտահոգություններին, ես ինքս չեմ ծխում, ես էլ մտահոգ քաղաքացի եմ ու լավ չեմ գնահատում հասարակության շրջանում ծխելու միտումների մեծացմանը, բայց միևնույն ժամանակ կարծում եմ, որ պիտի յուրաքանչյուր արգելք լինի իրավաչափ եւ եթե սահմանում ենք այնպիսի արգելքներ, որոնք վերաբերում են արդեն չափահասությունից վեր տարիքին, սա ավելի լայն քննարկման կարիք ունի եւ եթե հասարակության մեջ նման ըմբռնում լինի, կարելի է ընդհանրապես ծխախոտի վաճառքը դարձնել 21 կամ 25 տարեկան, բայց խնդրում եմ չառանձնացնել զինվորականությանը, որովհետեւ զինվորականությունը հասարակության մաս է եւ այդ տարանջատումը դրական չի ընկալվի նրանց կողմից։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, հարցերի համար հատկացված ժամանակը սպառվել է, բայց թույլ կտամ միայն պարոն Օհանյանը հարց տա։ Հա, ներողություն, արձագանք։ Հայկ Սարգսյանը արձագանք։ Պարոն Պապիկյան, տեսեք ինչու եմ առանձնացնում զինծառայողներին, որովհետև նրանք առավել խոցելի են ու բանակում գտնվելը, օրինակ ունենք, մենք գիտենք, որ այսօր բանակ զորակոչվում են մեծամասամբ կամ հիմնականում անապահով ընտանիքի անդամներ, ովքեր որ ունեն ֆինանսական նաև խնդիրներ։ Այո, օրինակ ես ճանաչում եմ զինծառայողի միայնակ մոր, ով աշխատում է, ստանում է 100,000 դրամ աշխատավարձ, ունի նաև այլ մանկահասակ երեխաներ, եւ իր զինծառայող որդու համար պետք է նաև ամեն ամիս ուղարկի մոտ 30,000 դրամ, որպեսզի նա բանակում ծխի։ Այսինքն սա նաև սոցիալական խնդիր է առաջացնում, նաև բազմաթիվ վեճեր եւ միջանձնային հարաբերություններ եւ խոսակցություններ են տեղի ունենում բանակում ծխելու հետևանքով։ Այդ չեմ ասում, որ աշխարհում մահացությունների ամեն 5-ից մեկը դա ծխելու հետևանքով է, նաև բարձրացնում է հիվանդությունների ռիսկայնությունը, միջինում նրանք 10 տարի ավելի պակաս են ապրում եւ նաև ավելի քիչ են սնվում ծխելու հետևանքով, նաև ավելի քիչ են սնվում, ավելի վատ են պատրաստվում եւ ֆիզիկական առումով է սա խնդիրներ ստեղծում եւ նաև միջանձնային հարաբերությունների առումով։ Այսինքն մենք այստեղ խնդիր ունենք, որպեսզի նվազեցնենք ծխելը, որտեղ այդ մարդիկ նաև բանակից հետո կյանք են մտնում ու բանակում շատ են ծխողները, քան մեր քաղաքացիական կյանքը։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ես շատ բարձր եմ գնահատում լավ բաներ, այդ թվում նաև հիմնականում բանակում անելու ձեր ցանկությանը, շատ կարևոր է, բայց անել խրախուսական քայլեր, մենք դրա համար պիտի ունենանք համապատասխան ռեսուրս, այսինքն մեր ռեսուրսները անսպառ չեն։ Մենք կարող ենք քայլեր անել, որը հասարակության համար դիտվի որպես խրախուսական, պատանիների համար խրախուսական, բայց չենք կարող անընդհատ մենք շեշտը դնենք բանակին, անընդհատ խրախուսենք, բոլորին տուն ուղարկենք, բոլորին բանակից ազատենք, չենք կարող դա անել ուղղակի, ինչքան էլ որ դա իր հետ բերի դրական էֆեկտներ։ Դրա համար եմ ասում, հարցին պետք է վերաբերվենք համակարգային եւ նայենք ամբողջ հասարակության դիտանկյունից, ամբողջ հասարակության համատեքստում։ Շնորհակալ եմ։ Սեյրան Օհանյան։ Պարոն Պապիկյան, հարցս վերաբերվում է ատեստացիոն համակարգին, ընդհանուր առմամբ զինված ուժերի վերաբերյալ որոշումներ ընդունում են իրավիճակից ելնելով, բայց ազգային անվտանգության ռազմավարության բացակայության այս նոր իրավիճակի պայմաններում մի քիչ մտահոգիչ է, որովհետև նաև հիմնավորման մեջ որոշակի նաև հաշվարկներ անհրաժեշտություն ունեն, բայց ատեստացիոն համակարգը անհավասար պայմաններ է ստեղծում բանակում, ինչ առումով, օրինակի համար ասեմ, որ
երկու համապատասխան պաշտոններ հավասարաչափ, հրամանատարը մեկը հանձնում է, մեկը չի հանձնում եւ չհանձնածի գումարտակը օրինակ ավելի լավ վիճակում է գտնվում կամ հրամանատարը հանձնում է բարձր աշխատավարձ է ստացում, չնսեմացնելով հրամանատարների իհարկե դերակատարությունը, բայց իր ենթականները մանավանդ առաջի գծում գտնվող պայմաններ չունեն, ժամանակ չունեն նախապատրաստվելու եւ պատրաստ չեն։ Հիմա հարցս ներողություն հիմա ավարտեմ։ Այ դուք ատեստացիոն նաեւ այդ բանի մեջ, ընթացքի մեջ ընդգրկված եք եւ ատեստացիայի անցկացման արդյունքում ինչ որոշում է ընդունվում, որովհետեւ դուք էլ կարծեմ հանձնաժողովի նախագահ եք, բարձր սպայական կազմի։ Նկատի ունեմ որակավորման արդյունքում որոշումը որն է։ Կոնկրետ հարցը դրան է։ Որոշումը հետեւյալն է. X զինծառայողը, բարձրաստիճան սպան, եթե ստացել է բավարար լավ կամ գերազանց գնահատական, որակավորվում է լավ, բավարար եւ գերազանց, որի արդյունքում ստանում է համապատասխան բավարարում։ Այսինքն ատեստավորման նպատակը տվյալ զինծառայողի որակավորումը հստակեցնելն է, տվյալ ժամանակահատվածում, այսինքն 3 տարի ժամկետով։ Արձագանք։ Պարոն Պապիկյան, ատեստացիայի հիմնական նպատակը պաշտոնատար անձի համապատասխանությունն է իր պաշտոնին։ Զինված ուժերում ընդունված է եղել եւ կար, որ որակավորման արդյունքում որոշումները հետեւյալն են։ Համապատասխանում է զբաղեցրած պաշտոնին, չի համապատասխանում կամ արժանի է առաջխաղացման։ Որքան ես գիտեմ, որ որակավորման արդյունքում նշվում է ձեր մոտ, որ արժանի է որակավորվել է դրամական բավարարում ստանալու համար, ինչը ատեստացիայի սկզբունքներին չի համապատասխանում։ Ես կարծում եմ, որ դրա ելքը զինված ուժերի համալրման ընթացքը ավելի բարձր մակարդակի բարձրացնելու ելքը ոչ թե ատեստացիան է, ատեստացիայի ձեր ճակերտներով ասած ատեստացիայի արդյունքը դասային աստիճանների շնորհումն է, օրինակ դուք ասում եք գերազանց, լավ, բավարար։ Իսկ զինված ուժերի համալրման դրական ելքը դա բազային աշխատավարձի բարձրացնում է բոլոր կատեգորիաների համար։ Շնորհակալ եմ, պարոն Օհանյան, այս հարցով մենք ելի ենք առիթ ունեցել խոսելու, ես հասկանում եմ, որ նախկինում, քանի որ ատեստավորում եզրույթը ենթադրել է այն ինչ դուք հիմա բարձրաձայնեցիք, ձեզ համար սա խորհուրդ է, որ մենք ատեստավորման այս համակարգում դիտարկում ենք ֆինանսական բավարարումը եւ բնականաբար ձեր մտքում դրանք միմյանց հետ հակասության մեջ են մտնում, իրականում պետք չի դրանք պետք չի միմյանց հակադրել։ Եվ եթե իմաստն է, որ ատեստավորում այլ անվանում ունենա ու դրանով կյանք կփոխվի, կարծում եմ ուղղակի դա կարա տեխնիկական գործողություն լինի, ինչը ոչինչով մեր կյանքը չի փոխելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, կարող եք զբաղեցնել